Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր, եղբայրներ, թող Տերը փառավորվի, փառք տվեք Աստծուն, որ ունիք այս լավագույն օրերը, որ Աստված պարգևել է յուրաքանչյուրիս ինձանից սկսյալ, որ մենք լսենք Աստծո խոսքը, միտք առնենք եւ Աստծո խոսքը ներթափանցե մեր հոգու աշխարհը եւ կենտանացնի մեր ներքնաշխարհը բոլոր մեռած գործերից կենտանի Աստծուն պաշտելու։ Ես այսօր խոսելու եմ շատ կարևոր թեմայի շուրջ, թեպետ բոլոր թեմաներն շատ կարևոր են։ Նախորդ թեմայում ես խոսեցի, որ երկիր մոլորակի վրա գալու է ծանր փորձություններ, բոլոր ժողովուրդը փորձելու, հավատացյալ թե անհավատ։ Եվ այդ թեման մենք անդրադարձանք, որ հավատացյալի համար արագ է անցնելու այդ օրերը, Աստված օգնելու է, որովհետև նրանք ազնվորեն ծառայեցին Աստծուն Սուրբ Հոգու ձեռքով կանգնելու Աստծո առաջ, բայց մնացած, որպեսզի մենք հասնենք դրան, սիրելիներ, շատերը չեն դեռևս ճաշակե եւ հիմա էլ կաղում են հավատքի մեջ, նախ չեն ընդունել կամ ընդունել են, դեռևս հաստատված չեն, ժամանակը հետաձգում են, այսօր վաղվան են գծում, վաղը մյուս օրվան եւ տարիներ այդպես անցել է իրենց կյանքից։ Եվ մարդիկ բժշկություն չեն գտել։ Բժշկությունը, սիրելիներ, երկու տեսակ կա։ Ֆիզիկապես բժշկություն եւ հոգեվորապես բժշկություն։ Ֆիզիկապես բժշկությունը, եթե ես կաղ եմ, կույր եմ, անտամալուծ եմ, մարդը անտամալուծ է կարող է ապրել, ինչքան որ Աստված տվել է հնարավորություն։ Մեկ ոտքով էլ է մարդը ապրում, մեկ աչքով էլ է ապրում։ Ողնաշարը, այսպես ասեմ, դեֆորմացված վիճակով էլ է մարդը ապրում, տանջանքով իհարկե։ Բայց մարդը եթե հոգևորապես բժշկություն չունի, կաղում է կամ անտամալուծ է հոգևորապես, սիրելիներ, նա հոգևորապես մեռած է։ Կկենտանանա այն ժամանակ, երբ որ ընդունի Քրիստոսին, այսինքն ունենա հավատքի բժշկություն։ Սիրելիներ, Ելիցի գրքում, երբ որ Մովսեսը Սինա լեռան վրա էր, 3:14-ում է գրված, Աստված սա Մովսեսին. Ես եմ ամենակարող Աստվածը։ Հայտնության 1:7-ում ասում է, ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վախճանը։ Իհայտ եկավ Մովսեսին եւ դրանից հետո Մովսեսի մոտ ընդունելություն եղավ։ Աստված դրավ նա սրտին, որովհետև նա ընդունեց Աստծուն եւ հետագայում էլ երկիր մոլորակը տարածվեց հավատքով եւ շատերը բժշկվեցին եւ մեր ժամանակում էլ մենք բժշկվեցինք։ Ուրեմն ես ուզում եմ մեկ մեջբերում բերել Գործք առաքելոց, ուրեմն 20:32-ից Եղբայրներ, առաքյալն է ասում, կհասնեմ ձեզի Աստծո եւ անոր շնորհած խոսքին, որ կարող է ձեզի շինել եւ բոլոր սրբվածների հետ ժառանգություն տալ, շինել։ Այսինքն շինելը հոգեվորապես պատրաստելն է, որովհետեւ մենք հոգեվորապես հետզհետե Սուրբ Հոգու ձեռքով սկսենք աճել հավատքի մեջ եւ զորանանք։ Աստծո խոսքին կամ նրա շնորհած խոսքին դա նշանակում է, որ մարդը պետք է հանձնվի Աստծո խոսքն ու շնորհած խոսքը, Աստծոն եւ շնորհած խոսքը նույնն են։ Աստծո խոսքը Քրիստոսն է, շնորհը Աստծո մոտից պարգև է։ Աստծո եւ շնորհած խոսքին գրված է Հովաննես Ավետարան 10:30, ես ու Հայրը մեկ ենք։ Նույն գործողությունն են կատարում, նույն մտածելակերպը ունին,
եւ նույն որոշումը փառք Տիրոջը սիրելիներ։ Եսայի մարգարեության մեջ 30:21-ում ասում, երբ որ մարդը աջ կամ ցախ կողմ խոտորվելու լինի, Ետևից ձայնը պիտի լսե, ասիկա է ճամպան, դրա մեջ քայլե։ Այսինքն Աստված, երբ որ սկսում է մարդուն ներքնաշխարհը բժշկել, հավատքից բժշկել մարդուն, անհավատությունից բժշկել հավատքի բերել։ Դա խոսքով չի բժշկում մարդը։ Դա երկնային պարգև է Աստծո կողմից, որ դու փնտրելու ես Տիրոջ երեսը, անմնացորդ խնդրելու ես Աստծուն, Աստված, ես քո կարիք ունեմ, քո ողորմության կարիք ունեմ, ինձի բժշկե, որպեսզի Տեր ջան չկործանվեմ, ես հավատում եմ, որ դու կաս, բայց խնդրում եմ Տեր իհայտ արի ինձի, որպեսզի ես իմ հավատքս բժշկվի, կարողանամ քեզի ավելի մոտենալու, ավելի ջերմեռանդությամբ քեզի ճանճնալու, պաշտելու քեզի։ Եվ Աստված իրեն ողորմությունը կղերգի յուրաքանչյուր հուսածողների վրա։ Եվ բոլորս էլ այդպես ենք բժշկվել, սիրելիներ, նույն ճանապարհով ենք մշակվում։ Ուրեմն սիրելիներ, Գործկարակելոս 20:28-ը, ովքեր ծառայություն են անում, եւ ծառայություն չանողներն էլ, ովքեր ծառայության մեջ են, ովքեր չեն ծառայում, այսինքն վգայում են, իրենց տալաններն են օգտագործում։ Ասում ես, դեզի կազմեմ Աստծո շնորհած խոսքին, զգուշություն երեք ձեր անձերին եւ բոլոր օդի համար, որովհետեւ որու վրա Սուրբ ոգին ձեզի տեսուչ տրավ Աստծո եկեղեցին հովվելու զորիրեն այրնով վստահավ։ Հիմա մենք պիտի վերլուծություն անենք սա։ Ինչպես իրեն այրնով վստահավ։ Այրան գնով ձեռք բերված այդ պարգևը, այսինքն այդ իշխանությունը, որ Աստված տվեց որդուն, դա չարչարանքների եւ մավան հարությամբ շնորհիվ եղավ։ Յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, դա հեշտությամբ չի տրվի Աստծո կողմից մեզի։ Նա իրեն որդին է զոհե մեզի համար, որ որդին Գողգոթայի խաչի վրա տառապեց, այրուն թափեց, բարեխոսական, քահանապետական աղոթքով աղոթեց Աստծուն, հորը, հայր ների սրանց, չգիտեն ինչ են անում։ Եվ ես էլ դու էլ ներում ստացանք Քրիստոսի քահանապետական աղոթքով։ Ներում ստացանք, բայց դերևս դարձի եկած չենք։ Այսինքն ժամանակին, երբ որ մենք ծնվեցինք, անցավ այդ տարերը, երբ որ լսեցինք Աստծո խոսքը, խոստացյալ Սուրբ Հոգու շնորհքով կնկվեցանք, որ մեր փրկություն ըլլալու գրավականն է մինչև սեփականությունը դարձնելը։ Այսինքն Աստված տվել է Սուրբ Հոգին մշակելու, դաստիարակելու մեզի, որ մենք հասնենք Աստծո ուզած հասակին։ Նա, ինչպես Եբրայեցիների հեղինակն է ասում 2:9-ում, ուրեմն հրեշտակներին քիչ մը վարի ճավ, մավան այդ բոլոր ծանրությունը ճաշակելու համար, մահը ճաշակելու համար, մեր փոխարեն, մարվան չարչարանքների համար, որպեսզի Աստծո շնորհքով ամենուն համար մահ ճաշակե, այսինքն մեր մահին մենք էինք արժանի, բայց Քրիստոսը գնաց խաչը մեռավ, որպեսզի հավիտենական փրկություն լինի բոլոր ստեղծվածներին, որոնք երկրի վրա Աստված ստեղծեց։ Թող Աստված փառավորվի։ Ուրեմն առաջի Պետրոս 2:23, բայց կնախատվեր եւ փոխարենը չէր նախադեր, կչարչարվեր, բայց սպառնալիք չէր ընել, ինքզինք արտար դադավորին կհազներ։
Սիրելիներ, այդ հավատքի բժշկությունը ստացավ աջակողմի ավազակը։ Նրանք ովքեր դերևս հավատքի բժշկություն չունին, օրինակ վերցրեք աջակողմի ավազակից, սիրելի հոգիներ, որովհետև աջակողմի ավազակը հանցանքների մեղքերի մեջ էր եւ նա դատապարտվում էր իրեն հանցանքների համար, բայց Գողգոթայի խաչի վրա տեսնելով Քրիստոսի քահանապետական աղոթքը, լացակումած աղոթքը, աղերսանքը հորը, որ իրեն չարչարողների համար աղոթք է անում, նրա սիրտը փշրվեց։ Նա հավատաց, որ նա Աստծո որդի է, դրա համար ասեց. Տեր, երբ որ գաս քուրդ արկայությամբ ինձի մի մոռանա, Քրիստոսն է նրան ասած. Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, այսօր ինձ հետ դրախտում պիտի լաս։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Հիմա շատերը գիտեք ինչ են ասում, Երանի է դաջակողմի ավազակին, որ ակնթարթային ապաշխարեց, ոչ դժվարություն տեսավ, ոչ հալածանք տեսավ, ոչ նեղություն կրեց, ոչ սով տեսավ եւ այդպես կարելի ասել ժամերի, վայրկյանների ընթացքում այսինքն հարցերն ու խնդիրները լուծվեց։ Սիրելիներ, Աստված կուզե, որպեսզի իրեն հավատացողները միայն ոչ թե հավատան Աստծուն, հապա Աստծու համար անգամ նախադինք է կրեն, որովհետև Քրիստոսը մեր մեղքերի համար նախատվեց, չարչարվեց, երրորդ օրը հարություն առավ, ես քիչ հետո կանդրադառնամ։ Հիմա սիրելիներ, մենք երանելի ժողովուրդ ենք, որ ընդունել են Քրիստոսին եւ երանել են նրանք, ովքեր հիմա Աստծո խոսքը կլսեն եւ կընդունեն, որովհետեւ Քրիստոսը Թոմասին ասաց, Թոմասը անհավատ էր, աշակերտներից մեկը, եւ բոլորը տարակուսված են, կարելի ասել։ Բայց երբ որ Քրիստոսը հայտնվեց այնտեղ, որտեղ Թոմասն էր, աշակերտներին մեկտեղ, նա գիտեր Թոմասի միտքը, նա ցույց տվեց իրեն խաչված բևեռներ եւ ասաց. «Տես Թոմաս, ես եմ»։ Դու ասում ես, մինչև ես չտեսնեմ աշկովս չեմ հավատա։ Այն ժամանակ Թոմասը երկրպագություն երավ նրան։ Այստեղ կարևոր շատ մեկ բառ է շեշտում Քրիստոսը։ Թոմաս, դու տեսա նոր հավատացիր։ Երանի են նրանք, ովքեր չեն տեսել եւ հավատում են։ Այսինքն մենք ավելի երանելի ենք, քան թե Թոմասը, սիրելիներ, որ մենք չտեսած բաներին հավատում ենք, բայց աջակողմի ավազակը տեսավ նոր հավատաց նորեն, բայց մենք չենք տեսել հավատում ենք, փառք Տիրոջը, սիրելիներ։ Տերը փառավորվի, սիրելիներ, Աստված զորացնե մեր հավատքը։ Այսինքն ինքը իրեն չարչարանքներով, մավամբ եւ հարությամբ լուծեց այդ ամենը։ Երկրորդը, Եբրայեցից 2:14, որբիսի իր մահովը փչացնե նրան, որ մավան իշխանություն ուներ եւ ազատե զանոնք, որ մավան վախով միշտ ծառայության տակ կպահեն։ Ում ազատեց մեզի բոլորիս։ Դուք ազատված եք, բայց երբ որ հիմա ընդունեք հավատքը, լսելով ընդունեք հավատքը, դուք եք ազատագրվեք, սիրելիներ։ Ես աղաչում եմ ձեզի, մի մերժեք։ Ես չգիտեմ, ես վերջի ժամանակները միշտ վերջի ժամանակների վերաբերյալ եմ խոսում ես։ Իմ սիրտս վկայում է, որ շատ կարճ ժամանակ է մնացել, շատ չնչին ժամանակ։ Թողեք ամեն ինչը, ձեր պլանները, նոյի ժամանակ ամեն մարդ իրեն ճանապարհները, ամեն մարդ իրեն գործը զբաղմունք ուներ։ Բայց երբ որ արդեն նոյը մտավ տաբան, ամենի գործերը մնաց թերի, այսինքն չավարտվեց, որովհետև մարդկային բոլոր գործերը անցնողիկ է, սիրելիներ, ընդունեք հավատքը, որ Աստված էլ օրհնե ձեր գործերը։ Աստված ձեզանից չի խլելու
ձեր գործերը, ընդհակառակ Աստված օրհնելու է ձեր գործերը։ Աստծո ողորմությունը շատ է, սիրելիներ։ Մատթեոս ավետարան 1:21 անիկա ժողովուրդը իրեն մեղքերից պիտի փրկե։ Նա խաչվավ մավամբ եւ փրկեց իրեն ժողովուրդը։ Սա մեծ ուրախություն է, որ մենք լսում ենք Աստծո խոսքը, որ Աստված խաչվավ մեր մեղքերի, որպեսզի մեզ փրկե, հիմիկվա եւ գալիք բոլոր դատաստաններից։ Թող Տերը փառավորվի։ Առաջի Կորինթացիս 15:3 Ձեզի կվկայեմ, որ ես ալ ընդունեցի, որ Քրիստոսը մեր մեղքերի համար մեռավ, թաղվեցավ, երրորդ օրը հարությունն առավ, մեր մեղքերի համար, որպեսզի մեզի արտարացնե։ Եբրայեցիս 1:3 գրված է, որ իր անձով մեր մեղքերը սրբեց, ոչ թե միայն լվաց սրբեց էլ։ Այսին ազատագրման պրոցեսը կատարվում է դրա մեջ, երբ որ դու հավատքով ընդունում ես Քրիստոսին քո մեջ իրեն կատարածը, որ եկել է մեր երկիր մոլորակի վրա մարդկության համար մահը ճաշակելու եւ հարություն է առել քեզի եւ ինձի արտարացնելու բոլորիս։ Ուրեմն, սիրելիներ, հավատքը հետսեդե սկսում է աճել քո մեջ։ Առաջի Հովանու 2:2 Քրիստոսը իրանով մեր մեղքերը քավություն է, ոչ թե միայն մեր, հապա բոլոր աշխարհինն էլ։ Նա բոլոր աշխարհի համար քավություն է։ Նա քավեց բոլորի մեղքերը։ Ինչպես Հայտնության 1:5-ում է գրված, նա մեզ սիրեց եւ մեր մեղքերը իր արյունով լվաց։ Իր արյունով լվաց։ Լվալուց հետո, սիրելիներ, հետևում է արդեն հարությունը, որ Աստված իր որդում գերեզմանի մեջ չթողից ոչ էլի սուրբին ապականություն տեսնել տվավ, Սաղմոս 16:10, որովհետև Աստված իրեն գործողության մեջ արդար ու բարի է, և ամեն ինչ անում է այն, որպեսզի մարդը կարողանա փրկություն ստանալ, ամեն ինչ արել է Աստված, և մինչև հիմա է Սուրբ Հոգու զորությունով կատարում է այդ աշխատանքը, որպեսզի մեր աղոթները լսելի դառնա Աստծուն։ Հռոմայեցի 4:25 արտարացրեց մեզ իր հարությունով է, և մենք արտարացած մարդ ենք։ Այսինքն տվել է մեզի ձրի պարգև, որպեսզի մենք դրանով արտահանանք։ Ուրեմն Հռոմայեցի 8:34 Քրիստոսը որ մեռավ ու հարություն առավ ու Աստծո աշկոմը նստեց, մեզի համար էլ բարեխոսություն կենե։ Սիրելիներ, շատ կարևոր է։ Նա ամեն ժամանակ հորը աջակողմը բարեխոսություն է անում մեր մեղքերի համար։ Եվ Հայտնության 3:20-ում ամեն օր մեր սիրտը թագում է, որ մեր սիրտը բացենք իրեն։ Խոնարհվենք Աստծո առաջ, սիրելի քույրեր, եղբայրներ, որ Աստված ամենակարող, ամենատես, որ կոչվում է թագավորների թագավոր, տերերի Տեր, մենք այդքան աղոթ չենք արել ու չենք էլ կարող անել, որ Քրիստոսը հոր աջակողմը մեզի համար աղոթքի անում միշտ։ Բարեխոսում է մեր մեղքերի ու անօրենությունների համար, որպեսզի մենք ունենանք հավիտենական կյանք։ Սիրելիներ, պատկերացրեք ինչպիսի մենք փրկիչ ունենք հոր աջակողմը, որ նա մեզի համար բարեխոսություն է անում, խնդրում է, աղաչում է հորը, որպեսզի Աստված նախ որ իրեն ժամանակը մի քիչ էլ ավելացնի եւ միշտ բարեխոսում է, որպեսզի մեր տկարությունները, երբ որ մենք մեղանչում ենք, նա բարեխոսում է հորը եւ Հովհաննես առաքյալը դա հայտնությամբ տեսավ, որը գրված է առաջի Հովանու 2 առաջինում,
Որճիակներ մեղ մի գործեք, եթե մեղ գործել ունեք Քրիստոս Հիսուս արտարը հորը մոտը բարեխոս է։ Այսինքն կարող է վրիպես, կարող է թերանաս, ուրեմն բարեխոս է։ Դու հույսդ մի կտրե Աստծուց։ Արևը քու բարության վրա թող մաս չմննե սատանային տեղիք մի տակ, Եփեսացի 4:26, այսինքն ձեր հայացքը ուղղեք Աստծուն։ Եվ Աստված մեզի ուզում է ասել, որ ինքն է մեզի ստեղծե։ Մենք Աստծո ստեղծագործությունն ենք, սիրելիներ։ Եվ Աստված ցավում է մեր վրա։ Դրա համար Երեմիայի մարգարեության 18-րդ գլուխ առաջինից մինչև 7-րդ խոսքերում Երեմիային հայտնեց, սա մարգարեական խոսք է, ասում է Երեմիա, ելի գնա բրուդի տունը։ Երեմիան ելավ գնաց բրուդի տունը, այսինքն բրուդագործի տունը, որ ճախարակով կավը կջուժներ գսարկեր, ամաններ գսարկեր։ Եվ հանգարցակի Երեմիան տեսավ, որ այդ ամանը, որը սարկում էր ճախարակով, հանգարցակի բրուդագործի ձեռքերի մեջ ավրվեց։ Նա գցեց էդիկ մյուս ուրիշ ամանում շինեց։ Սիրելիներ, Աստված այստեղ խոսած Երեմիային ասելով. Միթե ես չեմ կարող բրուդագործի նման ըստածիսպես ընել քեզի, ով Իսրայելի տուն, ինչպես որ կավը բրուդի ձեռքերի մեջ է, դու կալ իմ ձեռքերի մեջ այդպես պիտի ելավ, ով Իսրայելի տուն, թող Տերը փառավորվի։ Աստված է մեզի ձևակերպողը, Աստված է մեզի շինը, Աստված է մեզի աշխարհ ուղղի է։ Մենք մեր ստեղծող Աստծուն ճանճնանք, սիրելիներ, որովհետև այս ամենը, եթե մենք հավատքի բժշկություն չունենանք, ես ռեալ կարող եմ ասել, հավատքի բժշկություն չունենանք, մենք կմնանք անհավատ վիճակի մեջ եւ հետագայում ոչ թե միայն երկրի վրայի մահը, ֆիզիկական մահը տեսնենք, հապա երկնքում դժոխքի մեջ են մեր մահը շարունակվի դժոխքում, բայց այնտեղ էլ երկուսն է անմահ են, թե երկնային հոգիները, թե դժոխային հոգիները։ Մարդը հավիտյան տանջվելու է այդ բորբոքված կրակի մեջ եւ չի մեռնելու։ Սիրելիներ, խնդրում եմ խրատվեք, ընդունեք Աստծո խոսքը։ Ուրեմն Սաղմոս 107:20 իր խոսքը գղրգե եւ բժշկե զանոնք եւ իրենց նեղություններից կազատե զանոնք։ Իրեն խոսքն է, որ բժշկում է մարդուն։ Աղաչեք, ուղիներ փնտրեք, Տիրոջ երեսը փնտրեք։ Սիրելիներ, մարդը ենթադրել, մարդը անցավ անտառով եւ տեսավ մի ճահիճ։ Եվ ոտքը գցելով ընկավ ճահիճի մեջ, եւ ճահիճը հետզհետե մարդուն սկսում է արդեն ընկղմեցնել։ Եվ նա ընկղմել է, հասել է ճահիճը, միշտ ոտքերի վրա է, նա աշխատում է ոտքը հանելու, չի աղաղակում։ Ինչպես ժողովուրդը հիմա աշխարհի մեջ են, փորձում են իրենցով։ Եվ երբ որ սկսում է քեզի կլանել արդեն ճահիճը, գալիս հասնում է կողորտին մարդու, մարդը սկսում է արդեն աղաղակել։ Այսօր մեզի մեր կողորտին է հասել մեղքը անավադության է չար սիրտը։ Աղաղակեք Աստծուն, խնդրեք, թեպետ ճահիճի մեջ մարդը հույս չունի, որ կարող է մեկը նրան փրկել, տեսնում է կողքերը մարդ չկա, բայց ինքստիգան կարծես թե աղաղակում է, բնազդ է նրա մոտ, աղաղակում է, կարող է մեկը լսի։ Սիրելիներ, մա եկե չոքել է մեր կողորտին, մեղքի մա, անավատության չար սիրտը, դա բժշկության կարիք ունի, աղաղակեք Աստծուն եւ Աստված իրեն բժշկարար ձեռքը կմեկնի, հավատքի բժշկություն կուտա, որպեսզի մեր հավատքը բժշկվի։ Երբ որ մարդը կսկսե բժշկվել, ուրեմն Աստված նայեք ինչպեսի հույս է տալիս մարդուն, Սաղմոս 145:18,
Տերը մոտ է այն ամենում, որ զինք կկանչեն, այն ամենում, որ ճշմարտությունով զինք կկանչեն։ Այսինքն, երբ որ դու աղաղում ես ճշմարտությամբ, քո հայացքը ուղղում ես Աստծուն, աղաղում ես Տեր օգնի, սիրելիներ, մի մտածեք, թե պատասխանը ուշանալու է։ Պատասխանը շուտով պիտի հայտնվի, եւ դու բժշկություն կունենաս։ Պետք է ինչ անել։ Առաջի Թեսաղոնիկեցիս 2:13 Պողոս ասում է, ես կգոհանամ Աստծուց մե, որ մեզ մե Աստծո խոսքը լսելով ընդունեցիք, ոչ թե իբրև մարդու խոսք, այսինքն մարդն խոսում է, մի ընդունեք որպես մարդու խոսք, դա Աստծո մարգարեական խոսքն է, որ կարող է շինել։ Ինչպես ճշմարիտ է կենտանի Աստծո խոսք, որ կթափանցե ձեր մեջ, որուն կհավատաք։ Այսինքն մինչև չհավատա մարդը Աստծո խոսքը չի թափանցե նրա մեջ։ Ընդունեք Աստծո խոսքը ոչ թե իբրև դիտողություն, հապա որպես մշակող խոսք, կենարար խոսք, ճշմարտությանը առաջարկող խոսք, տանող խոսք, որ Աստծո ճշմարտությանն է տանում, փառք Տիրոջը սիրելիներ։ Ուրեմն սիրելիներ, առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ առաջի երկրորդ խոսքում այսպես է գրված. Սիրելիներ, մենք ձեզի կարոզենք այն ավետարանը, որ դու լսեցիք, որ դուք ընդունեցիք, որի վրա հաստատված եք, կփրկվիք էլ, եթե ամուր բռնեք այն խոսքերը, որ պարապ տեղը ընդունած չլինեք։ Իշքան մարդիկ կան, որ հիմա լսում են տգարության մեջ, անդադար լսել են, բայց կաղում են դրա մեջ, որ նրանք պարապ տեղն են լսել, պարապ տեղն են ընդունել։ Ժողովուրդ ջան, երբ ընդունես քո մտքի մեջ Աստծո խոսքը, անառակ որդու նման քայլ անես դեպի Աստծուն, այն ժամանակ հայրը կտեսնի երվից, որ դու գալիս ես իրեն, նա ընտարաշ կվազե քեզի եւ կասի քեզի, իմ որդիս կորած էր, գտնվեցավ, մեռած էր, կենտանացավ, եւ նա կանի ամեն ինչ, որ նրա կեղտոտ զգեստները հանեն, նրա կոշինները փոխեն, նրան լողացնեն ֆիզիկապես եւ հոգեվորապես, ֆիզիկապես այսինքն մարդու բոլոր անդամները, որ ֆիզիկական անդամներ ունի, այդ անդամները պիտի վարժվի Աստված պաշտությամբ, որբիսի ներքնաշխարհը մարդու դասվի որպես հոգևոր մարդ, եւ մարդը ճանաչվի որպես հոգևոր մարդ։ Եվ սերը ցույց տվեց, որը մատանու խորհրդանիշն է դրեց որդուն, որ ես քեզի անցյալը չեմ հիշում, ինչ ես արել ինձի, ես տալիս եմ քեզի հավերժական սեր, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Եփեսացի 3:16-17 Կաղաչեմ, որ Աստված տա ձեզի իր փառքի ճոխության չափովը, որ հոգի զորությունով հաստատվիք ներսի մարդուն մեջ, որպեսզի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի եւ դուք սիրով արադանաք եւ հաստատվիք։ Փառք Տիրոջ սիրելիներ։ Պողոսը աղոթում էր եւ աղաչում էր Աստծուն։ Իրեն օգուտ է ինչ էր սիրելիներ։ Որովհետև Աստծո սերն էր ճաշակե, ինչպես Աստծո սերը մտել էր նրա մեջ, նա էր աղաչում էր Աստծո սիրով, նա ոչ մի օգուտ չուներ, նա ուրախանում էր մարդկանց համար, ինչպես ինքն էր անդաստիրակ, եւ մենք բոլորս, որոնք հոգևոր դաստիարակություն չէին ստացել բոլոր աշխարհի մեջ են, նրանք մեղավորներ են, նա ուրախանում էր իր անձի վրա, որ ժամանակին Դամասկոսի ճանապարհի վրա Աստված հանդիպեց եւ իրեն կյանքը փոխվավ։ Փառք Տիրոջը սիրելիներ։
Հովանու ավետարան 6:61 Աշակերտները երբ որ հավաքված են ինչպես Քրիստոսը այս 6-րդ գլուխը խոսում է Քրիստոսը իրեն մարմին եւ այրան համար եւ ինքը բացատրում է իրեն մարմին եւ այրան կարեւորությունը շատ աշակերտներ նրանք չհասկացան մարմնավոր ձևով էին հասկանում եւ բացի 12 առաքյալներից 70 աշակերտներ եկային եւ ավելի աշակերտներ ուներ եւ շատերին դժվար երևցավ եւ նրանք կարծես թե այդ խոսքը դժվար ընդունել էր եւ նրանք պես հիասթափվան կարելի ասել, գայթակղվան։ Այդ ժամանակ Պետրոսը մոտենալով ասաց Տեր խիստ էր այդ խոսքերը։ Այդքան մարդիկ հավաքվել էր, թողեցին գնացին, գայթակղվեցին։ Բայց Քրիստոս ճշմարտություն էր ասում։ Մարդու տեսանկյունից կապտը ինչ որ գայթակղության պատճառ էր հանդիսացել։ Նրանք այդպես էին պատկերացնում, բայց Քրիստոսը հարց ուղղեց Պետրոսին, ասում է Պետրոս, գուզում եք դուք գնացեք։ Պետրոսը համարձակություն ունենալով ասաց Տեր ուր գնամ, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Փառք Տիրոջը սիրելիներ։ 67-ից մինչև 70 խոսքերը։ Մենք հավատացինք Գիտանք, որ դու ես Քրիստոսը Աստծո որդին, Պետրոսի ասածը, դու ես Աստծո որդին, այսինքն նրա մոտ հավատքի բժշկությունը արդեն իսկ սկսվել էր, բայց չէր ասել այդ աջին։ Այդ գործը, հավատքի գործը գործում էր նրա մեջ։ Ուրեմն սիրելիներ, աշակերտները տեսել են, որ Քրիստոսը բժշկություններ էր արել։ Օրինակ Ղուկասու ավետարան 8:41 40-ին 50 խոսքերը, Հայրոցի աղջիկա այդ մոմենտն է։ Հայրոցը իրեն աղջիկը հիվանդ էր եւ եկավ Քրիստոսի մոտ, որպեսզի խնդրեր գնար իրեն երեխան բժշկեր։ Միշտեր ինքը կպատասխաներ, իրենց տնից մարդ եկավ եւ ասաց, որ Հայրոցին Տեր վարտաբեդին մի անհանգստացնա, քո աղջիկը մեռավ։ Քրիստոսը դարավ Հայրոսին եւ ասաց Հայրոս հավատա, քո աղջիկդ պիտի ապրի։ Եվ Հայրոսը հավատաց։ Իրեն ծառայությունը շարունակելով գնաց, այնտեղ բոլորը լաց էին լինում, բոլորը վշտացած էին։ Նա վերցրեց 3 աշակերտների, Հակոբոս, Պետրոս, Հովանես, եւ Հայրոսին իրեն կնոջը, այսին աղջկա ծնողներին, մտամնես, ձերքը բռնեց եւ ասաց աղջիկ վեր կաց եւ Հայրոսի աղջիկը կենտանացավ եւ շատերը ուրախությամբ լեցվան։ Սիրելիներ, Աստծո մոտ բնավ անկարելի բան չկա որևիցե բան, որ անկարելի լինի Աստծոն։ Սատանան անգամ գիտեր, որ Աստծո մոտ անկարելի բան չկա։ Դրա համար փորձության ժամանակ անապատում Քրիստոսին ասաց. Եթե ես գիտեմ, որ սոված ես, եթե ես քարերին հացս ես, ես քարերին ես հաց տարի, նա պետք է հաց տարնա, որովհետև քո մոտ անկարելի բան չկա Աստծո մոտ, եթե դու Աստծո որդի ես, բայց եթե Աստծո որդի չես, ոչ մի բան չես կարող անել։ Բայց Քրիստոսը չափածուցեց, որ ես Աստծո որդի եմ, կատարածով, որ սատանայի փորձությունը կատարվեր նրա մեջ։ Նա ասաց, ոչ թե մարդը միայն հացով կապրի, հավամենայն խոսքով որ Աստծո բերանից կելնե։ Այսինքն անգամ սատանան գիտեր, որ Աստծո մոտ բնավ անկարելի բան չկա, սիրելիներ, դուք էլ հավատացեք։
Հավատացեք Աստծո ճշմարտությանը, որովհետև Ղուկասո ավետարան 9:62-ում գրված է. ով որ ձեռքը կտնե մաջի վրա եւ հետևը գնա է, Աստծո թագավորությանը հարմար չէ։ Գիտեք դա ինչ է։ Առաջներում չկար տրակտոր, թեպավոյ տրակտոր չկար, ոչ է կալոսավոյ կար։ Այն ժամանակ կար եզներ եւ չուտ։ Այդ չուտի բռնագը որտեղ բռնում են, որպեսզի ուղղությունը պահեն, որպեսզի այդ արոդը ճիշտ տասվեր։ Եվ նրանք անդադար լարված նայում են դեմը, որպեսզի այդ փորելը ճիշտ լիներ։ Մենք էլ երբ որ ձեռքերս դրել ենք Աստված պաշտությանը, հետևներս պետք է չնայենք։ Եթե հետևներս տարանք, Աստծո թագավորությանը հարմար չենք։ Մեր անձի փրկության համար ենք անում այդ ամենը, որպեսզի մեր անձը փրկություն ունենա Քրիստոսով։ Ուրեմն Հովանու ավետարան 14:1 Աստծուն հավատացեք, ինձ էլ հավատացեք, որ իմ հորս տուն շատ բնակարաններ կան։ Ես պիտի գնամ բնակարաններ պատրաստեմ, նորեն պիտի գամ։ Այսինքն նորեն գալը մենք որ կարոզում ենք, հիմա արդեն Քրիստոսի հայտնվելն է։ Որտեղ ինքն է, այնտեղ է մենք պիտի լինենք, այսինքն ճշմարիտ հավատացյալները, նրանք ովքեր հավատքի բժշկություն են ստացել։ Մենք սպասում ենք Քրիստոսի գալուստին, բայց ոչ թե մենք ապահովությամբ նստած ենք, հապա գիշեր ցերեկ մտածում ենք Աստծո օրենքի վրա, որպեսզի Աստծո օրենքը մեր մեջ կատարվի Աստծո վախով, այսինքն աճինք հավատքի մեջ, զորանանք հավատքի մեջ։ Մատթեոս ավետարան 26:71-76 խոսքը։ Պետրոսը հավատքի բժշկության մեջ, ես ինչի համար ասացի, որ մեզի պետք է աճել հավատքի մեջ, հայտնվել էր իրեն մեջ, ասենք հավատքի բժշկությունը, բայց դեռևս աճած չէր, մանուկ էր հավատքի մեջ։ Ուրեմն ոչ միայն գայթակղվեց, հապա երդումով է ուրացավ Քրիստոսին։ Այսինքն մենք եթե ապահովությամբ նստած ենք եւ սպասում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, այդ ապահովությունը մեզ տանելու է անհավատության։ Այսինքն ապահովություն գիտեք ինչ է։ Ասենք վերցնենք մի կոլբայի մեջ ջուրը քիչ է լցած։ Այդ ջուրը եթե չի կատում նրա մեջ, ամեն օր չի կատում, այդ ջուրը պակասելու է։ Եթե ապահովության նստած, այսինքն ջուր չի գալիս։ Այդ մնացած ջուրն է, հետը սկսում է կոլորշանալ։ Բայց երբ որ մենք ամեն օր մտածում ենք Աստծո օրենքի վրա, լսվում է այդ բաժակի մեջ պետք է անդադար լսվի։ Սիրելիներ, մենք պատրաստ լինենք ամեն ժամանակ, ամեն պարագաների մեջ, Աստծո անունը փառավորելու, նրան երկրպագելու եւ պաշտելու։ Սիրելիներ, Աբրահամի օրինակը բերենք, Ծննդոց 12:11, երբ որ սովը սաստկացավ երկրի վրա, Աբրահամը գնաց պանդը տանալու Եգիպտոս, եւ կնոջ ինչ ասաց։ Ասաց, եթե այնտեղ հարցնեն, թե ես ով եմ, իմ անձս փրկելու համար, սա եղբայրս է, ես էլ եմ քույրս է, որպեսզի իմ անձս ապրի։ Այսինքն, եթե, այսպես ասենք, ոչ թե մենք դատապատենք Աբրահամին, հապա որովհետև այն ժամանակը Աբրահամ էր։ Աբրահամ չէր կոչվել, այսինքն հավատքի հայր կոչված չէր։ Ուրեմն մենք էլ յուրաքանչյուրը սիրելն է ունենք թերություններ։
Աբրամը ինչի ունեցավ այդ թերությունը, որովհետև հավատքի մեջ աջած չէր, բավարարված չէր, բայց աջած չէր։ Թերացումներ կար, վրիպումներ կար, բայց երբ որ հավատքի մեջ աջավ, իրեն որդին տարավ Մորիայի լեռը զոհելու։ Արդեն հավատքը նրա լիարժեք բժշկվել էր։ Մեզի պետք չէ բավարարվել հավատքը, ինչ որ մենք ունենք։ Այսօր գնացինք եկեղեցի, երկեցինք, աղոտ կայացինք մի երկու անգամ, եկանք տուն, մի գլուխ ավետարան կարդացինք, մի բավարարվեք դրանով, Տիրոջ երեսը փնտրեք, գիշեր ցերեկ Տիրոջ երեսը փնտրեք։ Աստծո խոսքի ճշմարտությունը կհայտնվի այն ժամանակ, երբ որ մենք Աստծո երեսը փնտրում ենք անդադար։ Ուրեմն թող Տերը փառավորվի սիրելիներ։ Տերը զորացնե մեր հավատքը, որ մեր հավատքը բժշկություն ունենա սիրելիներ։ Բժշկություն, երբ որ լսում եք նրա ձայնը, Աստծո խոսքի ձայնը, քարոզողների միջոցով, եթե ուշադրություն եք դարձնել, մեկ երկու քարոզի մեջ այս համարը շատ եմ շեշտել, կարող է շատերը մտածեն, թե անդադարուն համարը կրկնել, բայց ապահովություն է մեզի համար, երբ որ մենք քարոզողից լսում ենք Աստծո խոսքի ձայնը, մի փակեք ձեր լսելիքները Աստծո խոսքին։ Ձայնը կլսեք, ձեր սրտերը մի խստացրեք, այսինքն լսեք, մշակվելու համար է։ Կողոսացիների մեջ համար կա գրված, ասում է Աստված, դա գրված է նաև Հոբի մեջ, ասում է թեև Աստված մեկ երկու անգամ խոսի, բայց մարդիկ ուշադրություն չեն դարձնում։ Ես բանը ձեզի գրելը ինձի ձանձրություն չէ, բայց ձեզի ապահովություն է։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Շատ կարևոր է սիրելիներ, որպեսզի մենք մեր հավատքը զորանալով մեր ուշադրությունը բևեռենք Աստծուն։ Խնդրում եմ ձեզի, որպեսզի աղոտ կանեք յուրաքանչյուրը ձեզի համար, որ Աստծո խոսքը առաջանա, Աստծո խոսքը առաջանա, որ Աստծո խոսքը աճի ձեր մեջ, բարգավաճի ձեր մեջ, եւ դուք ունենաք երաշխիք, ձեր ներսը խաղաղությունով դուք հասկանաք, որ դուք արդեն պատրաստի հոգին եք, որովհետեւ ձեր մեջ ուրախություն է գալիս, Սուրբ Հոգին կսկսի աշխատել։ Եթե ովքեր է Սուրբ Հոգի չունեն, խնդրեք Աստծուց, Աստված առատապես կուտա նրանց, որովհետեւ գրված է սիրելիներ Աստծո խոսքի մեջ, որ իմ հոգից բոլոր աշխարհի վրա պիտապեմ վերջի ժամանակները, որ երիտասարդները պիտի մարգարյանան, ծերերները պիտի երազներ տեսնեն, տեսիլքներ պիտի տեսնեն, դեռ Տիրոջ ահեղ օրը չեկած։ Խնդրեք Տիրոջ անունը, փնտրեք Տիրոջ ճանապարհները, եւ Աստված ձեզի զորացնե ձեր հավատքը, որովհետեւ մենք աճենք հավատքի մեջ, հավատքի բժշկություն ունենալով, մենք աճենք եւ Տիրոջ անունը փառավորենք եւ մեծարենք նրա անունը այսօր եւ միշտ հավիտյանս ամեն։ Մենք կշարունակենք երկրորդ մասում սիրելիներ, որովհետեւ մենք շատ կարևոր համարներ կա, որովհետեւ այս թեման լիարժեք հասցնենք ավարտին։ Թող Տերը փառավորվի, մեծարվի, որ հավիտյան արժանի է Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։